Բանկական կազմակերպությունները պետք է պարտադիր արտաքին ֆինանսական աուդիտ անցնեն, եթե նրանց գույքը ստացվել է հանրային միջոցներից։ Այս մասին սահմանվում է հասարակական կազմակերպությունների մասին նոր օրենքով, որն ուժի մեջ է մտել այս տարվա փետրվարի 4-ից։ Իսկ որոնք են համարվում հանրային միջոցները։ Դրանք են պետական, տեղական ինքնակառավարման մարմինների, այլ հանրային միջոցներ տնօրինող մարմնի կամ իրավաբանական անձի միջոցները։ Պիդիո Արմենիա ընկերության աուդիտոր Մարիամ Ավետիսյանը նշում է, որ պարտադիր աուդիտ անցնելու համար ևս մեկ չափորոշիչ է սահմանված։ Եթե կազմակերպությունը հաշվետու տարվա ընթացքում ստացել է 5 միլիոն եւ ավել դրամ ֆինանսավորում հանրային միջոցներից, այդ դեպքում կազմակերպությունը պետք է մինչև հաջորդող տարվա մայիսի 15-ը իր տարեկան ֆինանսական հաշվետվությունները հանրային ֆինանսավորման մասով անցնի արտաքին աուդիտ։ Նա նաև նշում է, որ հասարակական կազմակերպությունները պարտավոր են մինչև 2018 թվականի մայիսի 30-ը ազդարարեյեմ կայքում հրապարակել իրենց հաշվետվությունները եւ կցել արտաքին աուդիտի եզրակացությունը։ Կազմակերպության հաշվետվությունը ներառում է իրականացրած ծրագրերի անվանումներն ու վայրերը, տարեկան մուտքերի ընդհանուր գումարը եւ ստացման աղբյուրը, դրամական միջոցներ եւ այլ գույքի օգտագործման, կանոնադրական նպատակներին ուղղված ծախսերը, իրականացրած ծրագրերի արդյունքների մասին տեղեկատվությունը, անդամների, ինչպես նաև կամավորների թիվը, այդ թվում նշվում է կազմակերպության միջոցներից հաշվետու տարվա ընթացքում օգտվելու մասին, ժողովի եւ կոլեգիալ կառավարման այլ մարմինների նիստերի քանակը եւ կազմակերպության գտնվելու վայրը։ Նշենք, որ նախատեսված հաշվետվության օրինակելի ձևը հրապարակման եւ ներկայացման կարգը հաստատում է լիազոր մարմինը։ Լիազոր մարմին հանդիսանում է պետեկամուտների կոմիտեն, ընդ որում սահմանվում է օրենքով, որ ինչ իրավասություններ ունի լիազոր մարմինը։ Ընդհանուր վերահսկողությունը, կարելի ասել ՀԿ-ների մասով ընդհանուր վերահսկողությունը տրվել է պետեկամուտների կոմիտեին, քանի որ ինքն է սահմանում են հաշվետվությունների ցանկը, ներկայացման կարգ, որով որ պետք է կազմակերպությունը հրապարակի հաշվետվությունները, ինչպես նաև հետևում եւ վերահսկում է, որ օրենքի պահանջները կատարվեն։ Այս մասով օրինակի համար, եթե կազմակերպությունը խախտի պահանջները, օրինակ հաշվետվություն չներկայացի, չհրապարակի կամ արտաքին աուդիտ անցնելու պահանջը չկատարվի, լիազոր մարմինը որպես վերահսկող մարմին հետևում է այդ խախտումները վերացնելու, կարող է իր կողմից առաջարկել միջոցառումներ, ինչպես վերացնի խախտումները կամ բազմաթիվ պատժամիջոցներ կիրառել, այսպես ասած։ Այս փոփոխությունները որոշակի դժվարություններ կարող են առաջացնել հատկապես նորաստեղծ հասարակական կազմակերպությունների համար, որոնք դեռ արտաքին աուդիտ չեն անցել։ Հարկ է նշել, որ հասարակական կազմակերպություններից շատերը տարիների ընթացքում համագործակցել են օտարերկրյա ֆինանսավորմամբ, ծրագրեր են իրականացրել, ու Պիդիո Արմենիա կազմակերպությունը նրանց հետ աուդիտ անելու, աուդիտ օրական աշխատանքներ իրականացնելու փորձ նաև ունի տարիների, քանի որ օտարերկրյա դոնորները ֆինանսական հաշվետվություն ներկայացնելու եւ աուդիտ անցնելու պահանջ ներկայացրել են։ Պիդիո Արմենիա կազմակերպությունը պատրաստ է իր փորձը եւ գիտելիքը փոխանցել այդ ոլորտում և խորհրդատվության կարգով եւ բազմաթիվ հարցերի կամ պարզաբանումների մասով աջակցել այդպիսի ՀԿ-ներին, որպեսզի անցումը ավելի սահուն կատարվի։ Խորհրդատվության կարգով ընկերությունը կարող է դիմել նաև պարզելու, արդյոք ձեր գույքի ստացման համար աղբյուր են հանդիսացել հանրային միջոցները, թե ոչ։ Ֆինանսական խորհրդատու ծրագիրը կրում է իրազեկման բնույթ։ Լրացուցիչ հարցերի դեպքում կարող եք դիմել BDO Armenia ընկերություն, այցելելով Վազգեն Սարգսյան 10 գրասենյակ 114 կամ զանգահարել 010 52 88 99 հեռախոսահամարով։